Երևանի Գալուստ Գյուլբենկյանի անվան թիվ 190 ավակ դպրոցում միայն քիմիա էին հանձնում, հայտագրված 77-ից քննության ներկայացել էր 63-ը։ Քննություն հանձնողների մեջ, ինչպես ամռանը միասնական քննություններ հանձնողներ են, որ անբավարար են ստացել կամ էլ մրցույթից դուրս մնացել, այնպես էլ երկրորդ մասնագիտություն ստանալու ցանկություն ունեցողներ։ Միասնական քննություններին մասնակցել եմ, մի փոքր ցածր միավորներով չեմ ընդունվել, բայց հիմա պայքարում եմ դեպի երազանքի ստեղագործական Երևանի պետական համալսարանում։ Առաջին մասնագիտությամբ ստեղագործ եմ, աշխատում եմ կենտրոնական հոսպիտալում, երկրորդ մասնագիտություն ընտրել եմ ստեղագործական քիմիա, հետագայում շարունակելու համար։ Ռուսաց լեզու հանձնեցին մայրաքաղաքում գործող երկրորդ քննական կենտրոնում, Դավիթ Հաշենի թիվ 189 ավակ դպրոցում։ Քննություն հանձնելու համար հայտագրվածները 102-ն էին։ Մարզերում գործում էին բոլոր 6 քննական կենտրոնները։ Դիմորդներին ընթերցում են քննության կարգը, հանգամանորեն բացատրում, պատասխանում հարցերին, տալիս վերջին հրահանգները։ Եթե ուշադիր նայեք ձեր պատասխանների ձևաթղթին, տեսնում եք, որ առաջինից մինչև 43-րդ առաջադրանքները, պատասխանների ձևաթղթում յուրաքանչյուր համարի տակ տեղադրված է 4 վանդակ։ Այս 4 վանդակներից միայն մեկում դուք նշելու եք X-ը, դա նշանակում է, որ 4 հնարավոր պատասխաններից միայն մեկ պատասխան է ճիշտ։ Հավաստիանալուց հետո, որ թեստերի ծրարները փակ են, դիմորդներն օգնում են բացել դրանք։ Բաժանվում են թեստ գրքույկները, քննությունը սկսված է մեկնարկը 10:00-ին, ավարտը 3 ժամից։ Սա քիմիայի դեպքում, ռուսաց լեզվին հատկացված է 2.5 ժամ։ Ամեն ինչը նորմալ, դիմորդները իրենց անցաթղթերով նստել են և արդեն քննությունը սկսվել է։ Քննության ավարտից հետո մինչև ժամը 15-ը գնահատման և թեստավորման կենտրոնը հրապարակում է ճիշտ պատասխանները, իսկ գնահատականները հայտնի կլինեն վաղը մինչև ժամը 18:00-ին։ Հաջորդ օրը հոկտեմբերի 23-ը բողոքարկման օրն է, որի արդյունքները հրապարակվելու են 2 օրվա ընթացքում։ Խաչանուշ Գրիգորյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։